նայում ենք երկինք։ Մեր աչքերի առաջ բացվում է անսահման, անծայրածիր, առեղծվածային տարածություն։ Տիեզերքը մարդկության համար հավերժ հանելուկների ու բացահայտումների անհասկանալի աշխարհ է։ Չնայած դրան մենք բավականին շատ տեղեկություն ունենք տիեզերքի մասին։ Օրինակ գիտենք, որ ըստ մեծ պայթյունի տեսության տիեզերքն առաջացել է 13.798 միլիարդ տարի առաջ։ Բայց այնուամենայնիվ ամեն նոր բացահայտում էլ ավելի է խառնում մինչ այդ հավաքած տիեզերական փազլը։ Ներկայացնենք տիեզերքի մասին մինչ այժմ արված զարմանալի բացահայտումներից մի քանիսը։ Արեգակնային համակարգն իր մոլորակներով գտնվում է ծիր կաթին համաստեղությունը։ Մեր մոլորակը երկիրը արեգակնային համակարգում երրորդն է։ Առաջացել է 4.6 միլիարդ տարի առաջ։ Մինչ դուք դիտում եք այս տեսանյութը, երկիրը շարունակում է պտտվել։ Մեկ րոպեի ընթացքում այն անցնում է 19,300 կիլոմետր։ Ասում են, երկիրը միակ մոլորակն է, որի վրա կյանք կա։ Ասում են նաև, որ երկիր մոլորակը նմանակներ ունի։ Վերջերս հայտնաբերել են երկիր մոլորակի չափի Կեպլեր անունով էկզոմոլորակ։ Ընդհանուր առմամբ ծիր կաթինում հաշվում է 100 միլիարդ էկզոմոլորակ, որոնցից 5-ից 20 միլիարդը հնարավոր է երկրանման մոլորակներ են, որոնց վրա կյանքի պայմանները որոշակիորեն համապատասխանում են երկիր մոլորակի պայմաններին։ Երկրանման մոլորակներում ապրում են այլ մոլորակայիններ։ Այս հարցը երևի թե տանջում է բոլորին։ Շատերն էլ կարծում են, որ այլ մոլորակայիններ կան, ու նրանք մեր մոլորակի բնակիչների հետ հանդիպել են դեռևս դարեր առաջ։ Որպես օրինակ նշում են հայտնաբերված տարօրինակ գտածոները, սեպագիր արձանագրությունները և եգիպտական բուրգերը։ Վերջինների շինարարությունը դեռևս չբացահայտված առեղծված է։ Տիեզերքում ժամերը խառնվում են։ Հարևան մոլորակներում մեզ հայտնի 24 ժամ այլ տևողություն ունի։ Օրինակ Վեներայում մեր երկրային 1 օրը տևում է 7 ամիս, իսկ Մարսում 1 օրը երկիր մոլորակում ընդամենը 39 րոպե է տևում։ Տիեզերագնացները ձգողության բացակայության պայմաններում մի շարք անհարմարությունների են հանդիպում։ Օրինակ հաց չեն ուտում, քանի որ փշրանքները ցրվում են տարածության մեջ և անհարմարություններ են առաջացում։ Տիեզերքում հնարավոր չէ նաև լացել, որովհետև արցունքները մնում են աչքերի մեջ։ Տիեզերքի ամենաառեղծվածային երևույթներից մեկը սև խորոչներն են։ Դրանք չափազանց մեծ ձգողականություն ունեն և նույնիսկ լույսի արագությամբ շարժվող օբյեկտներին կլանում են։ Նման միստիկ տիեզերական օբյեկտը մինչև վերջերս հնարավոր չէր նույնիսկ լուսանկարել։ Սակայն ամիսներ առաջ լուսանկարել են Սև խորոչի իրադարձությունների հորիզոնը։ Հենց այն անվերադարձի սահմանը, որտեղից Սև խորոչը կլանում է ամեն ինչ։ Բաց տիեզերքում կատարյալ լռություն է։ Հենց այդ պատճառով անգամ ամենահզոր գալակտիկական պայթյունների ժամանակ ոչ մի ձայն արձակում չի լինում։ Երկիր մոլորակում նույնպես ցանկացել են ստեղծել նման պայմաններ տիեզերագնացներին մարզելու համար։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում գտնվող Օրֆիլդի լաբորատորիան ամենալուրջ վայրն է։ 99.99%-ով ձայնամեկուսացված է։ Թվարկվածները տիեզերքի մասին բացահայտումների չնչին մասն են կազմում, բայց անկախ ամեն ինչից, երբ նայում եք երկինք ու տեսնում եք վայր ընկնող աստղ, մի մտածեք, որ այն երկրի մթնոլորտի հետ շփվող ու շիկացող երկնային մարմին է։ Այդքան մտածելու փոխարեն ուղղակի երազանք պահեք։